Հարգելի տիկնայք եւ պարոնայք, սիրելի ընկերներ, Հայդեղբել հիմնադրամի ընկերներ, իմ անունը Էլեն Եբեշե եւ ուրախ եմ ձեզ այսօր անձամբ ներկայացնելու միջոցառումը. Առանձնահատկությունը այս միջոցառման առաջին հերթին կայանում է նրանում, որ մենք հայերեն ենք անցկացնելու և գերմաներեն, այսինքն գերմաներեն հայերեն թարգմանությամբ։ Ինչ եմ ուրախանում, երկրորդ պատճառը կայանում է նրանում, որ անցած հուլիսին, անցած տարվա հուլիսին եղել եմ Հայաստանում և ինքս տեսել եմ, ակնտես եմ եղել ոգևորությանը և այդ ժամանակ կարծես թե հետադարձ հայատ գցեցի 1989 թվականին և ոգևորվեցի, քանի որ ժողովուրդը գտնում էր այնպիսի մի վիճակում, որ պատրաստ էր նոր բան ստեղծելու, կառուցելու։ Ակտիվիստներից մեկի ասացն եմ ցիտում, որ Հայաստանի ներկա պատկերը, իրավիճակը մեկ շաբաթվա ընթացքում ամբողջությամբ փոխվել է և այնպիսի դեմոկրատիա պետք է ստեղծվի, որի ընթացքում, որի ժամանակ քաղաքացին է որոշում իր քաղաքականությունը, հարկեր վճարելով իր երկիրը կերտում։ Ի տարբերություն մյուս երկրներին, հեղափոխությունը կազմակերպվել է ապակենտրոնացված ձևով, այնպիսի երկրում, որը հիմնականում ավտորիտար ձևով էր ղեկավարվում, իդեմը Սերժ Սարգսյանի, որը երկարատև պատրաստում էր իշխանություն ձեռքում պահել։ Այդ բողոքի ակցիաների գլուխ ընկած էր Նիկոլ Փաշինյանը, որը կարգվեց վարչապետ։ Հուլիսին հանդիպել ենք կառավարության մեջ մի քանի երիտասարդների, նաև մեր հիմնադրամի նախկին կրտատուշակարուններին, որոնք մեծ հույսով էին լցված ապագայի նկատմամբ։ Եվ այնպիսի իրավիճակ, որ մարդիկ լևս չէին պատրաստվում պասիվորեն հետևել քաղաքականությանը, այլ ակտիվորեն մասնակցել երկրի կերտմանը։ Դեկտեմբերին տեղի ունեցան ընտրությունները և արտահերկրորդ խորհրդարանական ընտրություններում 2/3 ապահովելով նոր կառավարություն է ձևավորվում։ Եվ քաղաքական դեբատներ են տեղի ունեցել և առաջին անգամ վերապրեցինք այնպիսի իրավիճակ, որ ընդդիմադրությունը երբևէ այդպիսի քիչ շանս չի ունեցել նման իրավիճակներում ընտրվելու, այսինքն առաջին անգամ ունեցանք այնպիսի իրավիճակ, որ ընդդիմությունը դարձավ կառավարություն։ Մենք շարունակ նայում ենք հաղորդումներ հետևելով Հայաստանից հեռարձակումներին և դեսպանատան նաև հետ համագործակցելով, ուրախ ենք նաև ողջունել պարոն դեսպանին Սմբատյան Աշոտին։ Այսօր բայց չենք ուզում նոստալգիկ հայացքով նայել անցյալին, ավելի շատ ուզում ենք իմանալ, թե ներկայում ես իրավիճակը ինչպես է մեկ տարի անց, չեմ էլ ուզում լռել այն մասին, որ հուլիսից սկսած նաև այնքան մարդիկ ենք այն ժամանակ այնքան մարդիկ ենք հանդիպել, ովքեր որ կասկածներ ունեին, թե ինչպես է ընթանալու ժողովրդավարությունը և հարցեր են առաջանում, ինչքանով է իսկապես ապահովված ներկայումս դեմոկրատիան, ինչպես է նոր վարչապետ Փաշինյանը այս սպասելիքների հետ առնչվում, որոնք իսկապես ուղում են իր անձամբ իրենց, ինչպես են նա գործում, որպես գործում է որպես երկրի հայրը, որի ձեռքում է նաև իշխանությունը, թե ինչպես է կատարելու իր դերը որպես ընտրյալ քաղաքական գործիչ այնպիսի երկրում, որտեղ որ պետք է տարանջատվի իշխանությունը սահմանադրության, ինչպես է նոր խորհրդարանը սոցիալական նոր, էկոլոգիական, նոր սոցիալական հարցերի հետ
առնչվելու, ինչպես է աղքատության հարցը լուծվելու, ինչպես է հատկապես երկրաշարժի գոտում, ինչպես է հնարավոր խոսել ազատության և ժողովրդավարության մասին, այնպիսի մի աշխարհակաղաքական տարածաշրջանի մասին, որ շրջապատված է այնպիսի հարևաններով, ինչպես եկեն Ռուսաստան և Թուրքիան, իհարկե նաև սեռերի դերակատարումը, համադրությունը, հարաբերությունը երկրում, արդյոք կանայք համապատասխան քանակությամբ, նաև քաղաքականության մեջ ներկայացված են, նրանք մասնակցելու են, ինչպես է իհարկե փոքրամասնությունների վիճակը և վերջի վերջո ինչ հիմնավոր, ինչ նոր մոտեցումներ կա նոր կառավարության կողմից Ղարաբաղյան հարցի հակամարտության լուծման գործում։ Մենք այսօր հրավիրել ենք նոր քաղաքական ասպարեզի ներկայացուցիչներին՝ Միքայել Զոլյանին, Մարիա Կարապետյան, Մարիա Թիտիզյանին և Արթուր Գրիգորյանին։ Բարի գալուստ ձեզ, բայց նաև ուրախ եմ այսօր ներկայացնել ձեզ այսօրվա մեր միջոցառման հաղորդավարին, նրան Ստեփան Մայստերը, նա մեր նոր գրասենյակի ղեկավարն է, հարավ Կովկասյան տարածաշրջանում գտնվող, և ուրախ ենք, որ դու նշանակվել ես այնտեղ, Ստեփան, հանեղ Բել հիմնադրամի կողմից, իհարկե ծափահարում ենք նրա համար։ Ես իհարկե չեմ ուզում մեր հիանալի գրասենյակի մասին գովել ու խոսել, ավելի շատ ուզում ենք խոսել Հայաստանի մասին, Հայաստանի գրասենյակի մասին կուզենայք նույնպես այնպես այնտեղ էլ հնարավորինս աջակցել, աշխատակիցներ ուղարկել ունենալ և ուղեկցել Հայաստանին ժողովրդավարական գործընթացում։ Ես քեզ նախանձում եմ, Ստեփան, որ դու ներկայումս այդ գործին ես գծվել և ուրախ եմ, որ դու այսօր մասնակցում ես քննարկմանը, հրավիրում եմ մեր տաղավար։ Բարի, իմ կոմից էլ ողջունում եմ ձեզ բոլորին այս միջոցառմանը, Էլենի կոմից արդեն նշվել ես, այմ առաջին հաղորդավարությունն է, որպես Հայնրիխ Բել հիմնադրամի աշխատակից, պետք է հարմարվեմ ես էլ այս գործին, ուրախ եմ իհարկե, որ Հայաստանի հետ կապված միջոցառում եմ գլխավորելու, ներկայ են այնպիսի հետաքրքիր մարդիկ, ինչպիսիք իմ հյուրերն են, նրանք ներկայացում են ոչ միայն քաղաքական ասպարեզը, այլ նաև սոցիալ քաղաքական։ Ես այսօր հենց ինքս Հայաստանից եմ գալիս, այսօր եմ իջել Վայրեջ կատարել Օթանավով, Շերեմետյով չեմ եկել, այլ Դամազեդով եմ եկել, պետք է նշեմ այդ փաստը, վերադարձել եմ Բեռլին, ու պետք է ասեմ երկու խոսքով պարզապես, այս դինամիկան տեղում իսկապես զգացվում է, այսպես կոչված Թավշյա հեղափոխությունը իսկապես ուժեր և հույսեր է տածել, տարածել մարդկանց մեջ, այնպիսի տպավորություն է, ոնց որ մի բետոնե դուռ է բացվել, իսկապես դինամիկա է զգացվում, ես Թիֆլիսից եմ գալիս, այսին Թիֆլիսից գնացի Հայաստան, բայց պետք է ասեմ, բավականի մեծ սպասելիքներ կան ուղված վարչապետին, որը բավականին դժվար է բոլորի սպասելիքներ արդարացնել, ես պարզապես հանդիպումներ եմ ունացել տարբեր ներկայացուցիչների հետ և քաղաքական ասպարեզում և համալսարանների գործընկերների հետ և խոսել եմ այդ փոփոխությունների մասին, որոնք տեղի ունենում տարբեր էլիտայի բնագավառում և ինչպես կարող է այդ երկիրը զարգացման այս ուղին անցնի։ Իհարկե ամենակենտրոնական հարցը տնտեսական հարցն է, ինչպես է տնտեսությունը հնարավոր զարգանալ այս իրավիճակում սոցիալական անհավասարության մասին, և կարծում եմ իհարկե, որ ժողովուրդը ժողովրդին պետք է, որ Փաշինյան այսպես ասած ապացույցներ ներկայացնի։
կարծում եմ, որ ինչպես Էլենն է նշել, բավականին դժվար է այս պայմաններում ներքին հեղափոխություն, երբ որ հեղափոխությունը ներքինից է եղել, քաղաքական իրավիճակը հաշվի առնելով, բնականաբար դժվար է տնտեսական զարգացումը ճիշտ կառուցել. Հիմա մենք փորձում ենք մեր տաղավարում այնպիսի մարդկանց հետ, այնպիսի հյուրեր ենք հրավիրել, որոնք մեր հիմնադրամի հետ նաև համագործակցել են և մասնավորապես նաև այդ ալիքետ քաղաքականության մեջ են մտել։ Ես իհարկե ինձ համար շատ հետաքրքիր է, ինչպես է ձեր դերը, ինչպես եք ձեր դերը իրականացում քաղաքական պատասխանատվության գործում։ Ես կուզենայի, որ դուք կարճ 5 րոպեով ներկայացնեք ամեն մեկը ձեր տեսակետը և վերջում պետք է հարցերի համար տեղ թողնենք, որպեսզի կարողանանք դիսկուսիա վարել։ Առաջին հերթին ներկայացնեմ Միքայել Զոլյարնին, նա հետխորդային շրջանում, նա ակտիվացել է քաղաքական ասպարեզում, Բուդապեշտի համալսարանում նա իր մաստերն է արել, ինքը ոչ կուսակցական ընդհան է, 2010 թվականին միացել է Փաշինյանի Իմ քայլը դաշինքին, և ներկա պատգամավոր է ընտրվել ազգային ժողովում, և արտաքին հարցերի հանձնաժողովի անդամ է։ Այնուհետև ներկայացնեմ Մարիա Կարապետյանին, նա լեզվաբան է և երկրագետ, իհարկե հետաքրքիր ուսում է ունեցել, Երևանի պետական համալսարանում է սովորել, շատ է զբաղվել կոնֆլիկտների տրանսֆորմացիայի գործում, քաղաքացիական հասարակության բնագավառում, իր կուսակցությամբ ցիվիլ կոնտրակտով նա նույնպես Փաշինյանի Իմ քայլը դաշինքի մեջ է, բացի դրանից նա նաև մարդու իրավունքների և հասարակական հարցերի հանձնաժողովում է։ Այնուհետև ունենք Մարիա Թիթիզյանը, իմ ձախակողմի անհատվածում է նստած, նա պատմություն և պատմություն է սովորել Նյու Յորքի համալսարանում, Կանադայից է սերում, հիմնադրել է EVN Report, այսպես սոցիալական կայքը, նա ամերիկյան համալսարանի դոցենտ է, Երևանի ամերիկյան համալսարանի դոցենտ է, և լրագրող է, մասնագիտացված է լրագրության բնագավառում, ինչ վերաբերում է Մամուլին, մասնագիտացած այդ առումով քննարկումներ վարելուն։ Եվ Արթուր Գրիգորյանը բնապահպան ակտիվիստ է, հանքարդյունաբերության բնագավառում է, ակտիվություն ցուցաբերել, մասնագիտությամբ իրավաբան է, այրավաբանության բնագավառում նույնպես առնչվել է բնապահպանության հարցերով, հունիսի 2018 թվականի հունիսից մինչև 2019 հունվարին նա բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի ղեկավար էր, կուզենայի սկսել Միքայելից, որպեսի սահմաններ դնեինք, հիմա մեկ տարի անցել հեղափոխությունից, ինչի ենք հասել հեղափոխությամբ ներկայումս, ներկայումս մենք որտեղ ենք գտնվում, իսկապես դա հեղափոխություն է եղել, իհարկե մենք տեսում ենք շատ փոփոխություն են տեղի ունեցել, տեսում ենք նաև դեմքեր նախկին էլիտայից, ինչի եք հասել մեկ տարվա ընթացքում, իհարկե մեկ տարի է ընդամենը անցել։ Շնորհակալություն, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին, Հայնրիխ Բյոլ հիմնադրամին, և նաև ուզում եմ ասել, որ
ինձ համար շատ խորհրդանշական է եւ շատ հետաքրքիր է, որ այսօր այս միջոցառումը տեղի է ունենում Բերլինում։ Հիմա բացատրեմ, թե ինչու։ Երևի բոլոր հայերին կամ հայաստանցիներին, եթե հարցնեք հեղափոխության մասին, թե ինչպես են, հա, թե դրանք ինչ էին անում դրա ժամանակ, ինչպես էին հետևում, ամեն մեկը իր պատմությունը ունի, եւ իմ պատմությունը սկսվում է Գերմանիայից, Բերլինից, ճիշտ Braunschweig քաղաքից, որտեղ ես հետազոտություն էի անում անցած տարվա մարտին, եւ երբ ես հեռանում էի Հայաստանից, այնտեղ հետեցողեցի Հայաստանից գնալուս, մեկ ամսով էր այդ հետազոտությունը, եւ հեռանում էի Հայաստանից, շատ ծանր մթնոլորտ էր մի տեսակ, հոգեբանական շատ այսպիսի դեպրեսիվ, նույնիսկ ես կասեի, մթնոլորտ էր, երբ մարդիկ չէին հավատում ապագային, մարդիկ չէին տեսնում, թե ինչ կարող է փոխվել իրենց կյանքում։ Եվ այդ մթնոլորտը թողնելով, մարտին ես գնացի Գերմանիա, այստեղ ներկա որոշ մարդկանց հետ հանդիպել եմ այդ ժամանակ, հիշում եք երևի, թե ոնց է ես այդ ամենի մասին պատմում, եւ հանկարծ ես սկսում եմ տեսնել նորություններ, որ սկսվել են բողոքի ցույցեր Հայաստանում։ Եւ երբ որ արդեն վերադառնում էի, դեռևս հեղափոխությունը չէր հաղթել, բայց արդեն օթանավակայանից, դա ապրիլի կեսերն էին, արդեն օթանավակայանից զգացվում էր փոփոխությունների շունչը, զգացվում էր, որ մի բան փոխվել է երկրում։ Եվ երբ ես տաքսիով վերադառնում էի օթանավակայանից տուն, վարորդի հետ բնականաբար միշտ զրուցում ես, եւ հարցրեցի, իսկ ինչ եք կարծում այս բողոքի ցույցերի մասին, եւ վարորդի պատասխանը ինձ շատ զարմացրեց։ Ընդհանրապես Հայաստանում մեքենաների վարորդները, տաքսիի վարորդները միշտ շատ ընդդիմադիր են եղել, բայց նաև շատ հորետես։ Իսկ այս անգամ այդ վարորդը շատ հույսը եւ մի պատասխան տվեց, որից երևում էր, որ նա շատ մեծ հույսեր ունի ապագայի վերաբերյալ։ Նա ասաց, երիտասարդները իրանց ձեռքն են վերցրել այս ամեն ինչը, եւ ես համոզված եմ, որ նրանք կհաղթեն։ Եվ մյուս օրը արդեն, երբ ես դուրս եկա փողոց, ես տեսա ինչ էր կատարվում փողոցներում, եւ ես հասկացա, թե ինչու էր այդքան այդ վարորդը համոզված, որ ժողովուրդը հաղթելու է, որովհետեւ չնայած դեռ չէր եղել ոչ Սերժ Սարգսյանի հրաժարականը, ոչ էլ ուրիշ ոչ մի բան, բայց արդեն տոնական այսպիսի տրամադրություններ փողոցներում, որովհետեւ մարդիկ զգացել էին, որ իրենք կարող են ինչ-որ բան փոխել։ Եվ եթե ինձ հարցնեք, որն էր ամենամեծ փոփոխությունը Հայաստանում այս մի տարվա մեջ, ես կասեմ, որ հենց դա է, հենց ինքը հեղափոխությունը բերեց այդ փոփոխությունը, մարդիկ, հասարակաղակացիները զգացին, որ իրենք են որոշում երկրի ճակատագիրը։ Բայց իհարկե, որպես իմ քայլը դաշինքի ներկայացուցիչ, ես պարտավոր եմ ձեզ շատ ավելի կոնկրետ բաներ ասել, եւ հիմա կփորձեմ դա անել։ Բայց նաև խնդրում եմ հաշվի առնել այստեղ, որ մենք խոսում ենք մի տարի է անցել հեղափոխությունից, բայց իրականում նոր կառավարությունը կազմվել է հունվարին, այսինքն մենք ունեցել ենք երկար անցումնային շրջան։ Այս տարվա մայիսից, մայիսի 8-ին Նիկոլ Փաշինյանը ընտրվեց վարչապետ, որից հետո ստեղծվեց կոալիցիոն կառավարություն, որի մեջ մտնում էին մի քանի կուսակցություններ, այդ թվում այսօրվա անդիմադիր կուսակցությունները, և ազգային ժողովը կամ խորհրդարանը, որ այն ժամանակ գոյություն ուներ, ծրվեց միայն Աշնանը։ Եվ ըստ էության նոր ընտրությունները տեղի ունեցան դեկտեմբերին, և նոր կառավարությունը ձևավորվեց հունվարին, այսինքն նոր կառավարության կես տարին էլ անգամ դեռևս չի լրացել։ Բայց այնուամենայնիվ արդեն մենք ունենք շատ լուրջ նվաճումներ։ Առաջին և ամենակարևոր նվաճումը ըստիս այն է, որ մենք վերջապես անցկացրեցինք ազատ և արդար ընտրություններ։ Մենք անցկացրեցինք ընտրություններ, որոնք ընդունեցին բոլոր միջազգային և տեղական դիտորդները, որոնք ընդունեց պարտվախ կողմը, չփորձեց դրանք որևէ ձևով կասկածի տակ դնել, և սա առաջին դեպքն է Հայաստանում, որ նման ընտրություններ են անցկացվել 1991 թվականից, և սա արդեն իսկ մեծ նվաճում է։ Մյուս նվաճումը կոռուպցիայի դեմ պայքարն է։
Իհարկե, չենք կարող ասել, որ բացարձակապես 100%-ով ոչնչացվել է կոռուպցիան, որևէ դեպք չկա կոռուպցիայի, բայց ջարդվել է կոռուպցիոն համակարգը. Այսինքն նախկինում մենք ունեինք իրավիճակ, երբ ամբողջ պետական համակարգը ընդգրկված էր կոռուպցիայի մեջ, ամենաստորին մակարդակից մինչև ամենավերև։ Այս համակարգը ջարդվել է։ Եվ այսօր համակարգային, շեշտում եմ, համակարգային կոռուպցիա Հայաստանում չկա։ Մյուս շատ կարևոր նվաճումը, որ մենք ունենք, որը կապված է նաև նախորդի հետ, մարդկանց հավասարությունն է օրենքի առջև։ Ինչի նկատի ունեմ։ Նախկինում հին համակարգի օրոք կային, այսպես ասած, քաղաքացիների երկու շերտ։ Իհարկե դա ոչ ֆորմալ էր, որևէ տեղ դա գրված չէր, օրենքներում գրված չէր, բայց կային մարդիկ, ովքեր օրենքից վեր էին, կառավարություն, օլիգարխներ, նրանց բարեկամները եւ այլն եւ այլն։ Եվ կային հասարակ քաղաքացիներ, որոնք պետք է որոնք այսպես այդ առաջին խմբի ենթականներն էին։ Այսօր Հայաստանում դա գոյություն չունի։ Այսօր բոլոր քաղաքացիները, անկախ նրանից, թե պաշտոն ունեն, թե չունեն, ինչքան փող ունեն, թե չունեն, բոլորը հավասար են օրենքի առջև, եւ այս իմաստով սա եւս շատ կարեւոր նվաճում է։ Մյուսը, Հայաստանում ժողովրդավարական ազատությունների առումով մեծ առաջընթաց է գրանցվել։ Խոսքի ազատություն, հավաքների ազատություն, վերջերս լրագրողներ առանց սահմանների կազմակերպությունը հրապարակեց իր անցյալ տարվա ուսումնասիրությունը, որով Հայաստանը զգալիորեն լավացրել էր իր դերքերը եւ ետխորհրդային երկրներից Վրաստանի հետ կիսում է 60-61-րդ տեղերը, որը լավագույն ցուցանիշն է ետխորհրդային երկրների թվում։ Այսօր Երևանում կամ Հայաստանի մյուս քաղաքներում ամեն օր դուք կարող եք տեսնել, թե ինչպես մարդիկ հավաքվում են տարբեր թեմաների շուրջ, բողոքի ցույցեր են անում, այդ թվում նաև մեր իշխանության դեմ, որևէ անգամ ոստիկանությունը չի խոչընդոտում, ոչ ոքի չեն ձերբակալում, եթե անգամ ինչ-որ խախտումներ են լինում այդ մարդկանց, եթե խախտումա լինում, աշխատում են խաղաղ ձևով այդ հարցը լուծել եւ այլն։ Եվ իհարկե ամենակարևորը տնտեսությունն է, որ հիմա բոլորի սպասումները տնտեսության հետ են կապված, եւ այստեղ գործընթացները իհարկե շատ ավելի դանդաղ են տեղի ունենում, բայց այստեղ եւս մենք ունենք որոշակի նվաճումներ, ես ասեմ միայն մեկը, քանի որ արդեն իմ բավական երկար եմ խոսում, մենաշնորների դեմ պայքարը։ Իհարկե այստեղ էլ այնպես չի, որ մենք վերացրել ենք մենաշնորները, որովհետև նախկինում Հայաստանի տնտեսության մեջ շատ մեծ դեր էին խաղում մենաշնորները, եւ մի օրվա մեջ դա վերացնել հնարավոր չէ, բայց մենաշնորների ազդեցությունը զգալիորեն պակասել է։ Իհարկե պետք է նաեւ խոսել այլ խնդիրների մասին, արտաքին քաղաքականություն, Ղարաբաղյան խնդիր եւ այլն, բայց դրա մասին ես հույս ունեմ մենք դեռ առիթ կունենանք այսօր խոսելու։ Իհարկե կարող ենք հետո անդրադառնալ դրանով, կուզենայի նորից հարցնել, նորից դրեք ձեր ականջակալները։ Դրեք ձեր ականջակալները։ Մենք ազգային ժողովում 2/3 ենք, փաստորեն իմ քայլը դաշինքը ներկայացում 2/3-ը։ Եվ այնպիսի մարդիկ, որոնք փաստորեն քաղաքացիական հասարակությունից մտել են քաղաքականության մեջ, ինչպես հարաբերությունը այս իրավիճակում, երբ որ մի իրավիճակ ունենք, որ ձեր կուսակցությունը, ձեր կոալիցիան այնքան մեծ, այսինքն ձեր դաշինքը ձայների մեծ ամասնություն է գրում, ինչպես է հարաբերությունը, ինչպես կարող են, այսինքն մյուս կարծիքները առաջ տարվել, մյուս որոշումները արդարացի որոշվել։ Որը բավականին ակտիվ է եւ մեզ բավականին ակտիվ քննադատում է։ Երկրորդը կան արտախորհրդարանական ուժեր, որոնք եւս բավականին ակտիվ են այսօր, եւ երրորդը կա լրատվամիջոցների ոլորտը, որտեղ ըստ էության այսօր զգալի չափով նախկին իշխանություններն են
տիրապետող, կան շատ լրատվամիջոցներ, որոնք արտահայտում են նախկին իշխանությունների դիրքորոշումը, և այստեղից էլ մենք ստանում ենք քննադատություն, և չորրորդ և ամենակարևորը նաև անմիջական շփումն է քաղաքացիների հետ, որը արվում է տարբեր ձևերով, սկսած սոցիալական ցանցերից, վերջացրած հանդիպումներով, այսօր Հայաստանում իրոք իրավիճակ է փոխվել նաև այն առումով, որ իշխանությունը այլևս չի փորձում պատսպարվել քաղաքացիներից առանձնանալ, անգամ մենք իշխանություն բառը գերադասում ենք չօգտագործել, ասում ենք կառավարություն, որովհետև իշխանությունը պատկանում է ժողովրդին, և ժողովուրդը հնարավորություն ունի այն իրականացնելու, և ի վերջո մենք հաճախ կատակով, բայց միայն կես կատակով ասում ենք, որ ժողովուրդը արդեն սովորել է ձևը, եթե մենք էլ մեզ վատ պահենք, խնդրեմ դուրս եկեք փողոցներ, և մենք կհեռանանք։ Zum Beispiel auf die Straße geht und dort Demos macht, das haben Sie von uns abgeguckt sozusagen. Եղավ, շնորհակալություն, նորից մամուլի թեմային կանդրադառնանք, Մարիային կուզենայի հարց ուղել, Փաշինյանը մի քանի շաբաթ առաջ Բեռլինում է եղել, այստեղ լսել եմ նրան մի քանի հանդիպումների ժամանակ, որտեղ որ նաև փորձում էր ներդրումների մասին խոսել, այսինքն ներդրողներ քաշել դեպի երկիր, ռեֆորմների մասին էր խոսում. Եթե համեմատելով Վրաստանի հետ, իհարկե ռեֆորմները բերել նաև սոցիալական անհավասարությանը, կուզենայի այս ուղղությամբ հարցնել, ինչ տնտեսական հեղափոխություն է ներկայումս, կամ ինչ տնտեսական ռեֆորմ է ուզում Հայաստանը իրականացնել, դա Վրաստանի մոդելն է, թե այլ մոդել գոյություն ունի, ինչ կոնցեպտ գոյություն ունի Փաշինյանի կողմից, որը նա ուզում է տածել տնտեսական հեղափոխության կամ տնտեսական ռեֆորմի։ Կանայի նախ շնորհակալություն հայտնել Հայնրիխ Բյոլ հիմնադրամին այս միջոցառումը կազմակերպելու համար և իմ բավականությունը արտահայտել այստեղ գտնվելու կապակցությամբ։ Նախկինում ես մի քանի անգամ եղել եմ հիմնադրամում որպես քաղաքացիական հասարակության ներկայացուցիչ, զբաղվել եմ Հարավային Կովկասի տարածաշրջանային համագործակցության ծրագրերով, և հիմա շատ ուրախ եմ նաև իմ այս նոր կարգավիճակում այստեղ լինել և ձեզ հետ միասին խորհել, զրուցել Թավշյա հեղափոխությունից մեկ տարի անց Հայաստանում տեղի ունեցած և սպասվելիք փոփոխությունների շուրջ։ Շնորհակալություն հարցի համար։ Մեր կառավարող ուժը հռչակել է տնտեսական հեղափոխության իր տեսլականի մասին, և չնայած որ տնտեսագետներից շատերը ասում են, որ նման կոնցեպտ տնտեսագիտության մեջ գոյություն չունի, տնտեսական հեղափոխություն մոտեցում չկա, հա, տնտեսության մեջ, ես այնուամենայնիվ կպնդեմ սրա քաղաքական բովանդակության մասին։ Ինչպես Թավշյա հեղափոխությունը ոչ թե անցում էր մի համակարգից, հա, մեկ այլ համակարգի, ասենք մենք անցում չենք կատարել մի ապետությունից դեպի հանրապետություն, այլ ինքը իր մեջ պարունակում էր այն իմաստը, որ այն ինչ գրված է մեր հիմնարար փաստաթղթերում և օրենքներում, և այն ինչ իրականությունն է, բերվել են համապատասխանության, եթե մենք ժողովրդավար, իրավական, սոցիալական երկիր ենք, ինչպես մեր սահմանադրությունն է թելադրում, ապա հեղափոխությունը իրականությունն է մոտեցրել մեր հիմնարար փաստաթղթերի, ապա տնտեսական հեղափոխության իմաստով մենք առաջարկ ենք անում մեր քաղաքացիներին վերաիմաստավորել ինքներս մեզ որպես տնտեսական դերակատարներ։ Եթե Թավշյա հեղափոխությունը դա մեր որպես քաղաքացիներ, որպես քաղաքական դերակատարներ վերաիմաստավորումներ, այսինքն վերգտնելը այն շատ պարզ հիմնարար ժողովրդավարության սկզբունքը, որն է կապը մարդու քվեի և ձևավորվող կառավարող ուժի, գործադիր և օրենսդիր իշխանությունների միջև, ապա տնտեսական հեղափոխությունը դա վերգտնելն է մեզ որպես տնտեսական դերակատարներ և ապահովելու կապը մեր ամենօրյա տնտեսական գործունեության, կլինի դա շուկայից ինչ-որ մի բան գնելը, թե բիզնես գործունեություն ծավալելը, և կամ ինչպես պատկերավոր նաև հաճախ շեշտվում է, կապը մեր ստացած հաշվիչ դրամարկային կտրոնի և մեր ասֆալտապատված փողոցների,
մեր ստացած կրթության միջև։ Այսինքն հրավեր քաղաքացիներին ամրագրելու իրենց ամենօրյա գործնեության մեջ եւ զգալու այդ տնտեսական կապը եւ զգալու իրենց այդ մեծ պետության մեջ գործող տնտեսության համակարգի մի մաս։ Իհարկե Հայաստանում կան շատ եւ շատ քաղաքացիներ, ովքեր լիովին գիտեն, որ իրենց մուծած հարկերի հաշվին է, որ պետությունը իրականացնում է կառավարում, սակայն հարկավոր է, որպեսզի այս գիտակցումը արմատանա մարդկանց թե գիտակցության և թե կեցության մեջ և դառնա անշրջելի իրողություն։ Շատ կարևոր է նաև արդար տնտեսական մրցակցության ապահովումը։ Մեր սահմանադրությամբ ամրագրված է, որ Հայաստանը սոցիալական շուկայական տնտեսություն ունի, հետևաբար երկու բաղադրիչն էլ շատ կարևոր են՝ ազատ մրցակցությունը բոլոր տնտեսական դերակատարների միջև և պետության դերը որպես այս գործընթացների ֆասիլիտացիան կազմակերպող դերակատար, վերահսկող դերակատար, բայց ոչ միջամտող, հատկապես ագրեսիվ կերպով միջամտող, եւ մյուս կողմից էլ շատ կարեւոր է, թե իմ նախընտրական ծրագրում, թե կառավարության ազգային ժողովի կողմից հաստատված ծրագրում, շատ կարևոր է ուշադրություն դարձնել նաև մարդկանց սոցիալական աշխատանքային իրավունքներին, քանի որ եթե մենք հաջողենք տնտեսական հեղափոխությունը իրագործելու գործում, իսկ մենք հաջողելու ենք այդ գործում, ապա կարևոր է լինելու հետևել, որպիսի այդ տնտեսական աշխուժության հետևանքով մարդկային տարբեր խմբերի իրավունքները չոտնահարվեն, կլինեն դրանք աշխատանքային իրավունքներ, թե այլ խմբային և անհատական իրավունքներ։ Այս կապակցությամբ նաև շատ կարևոր է, որ աշխատանքի տեսչության կրճատված ֆունկցիաների վերանայում տեղի կունենա, մոտ ապագայում արդեն իսկ հնարկումները շարունակում են աշխատանքային օրենսգրքի վերանայում, որպիսի այն տնտեսական աշխուժությունը, որը հուսով ենք գալու է թե հարկային քաղաքականության շնորհիվ, թե վարչարարության նոր ձևերի շնորհիվ, այնուամենայնիվ չառաջացնի սոցիալական բևեռացում և չոտնահարվեն մարդկանց իրավունքները։ Իհարկե մի շարք այլ բարեփոխումներ էլ կան այլ ոլորտներում, բայց գուցե հարց ու պատասխանի միջոցով ևս անդրադառնամ դրանց։ Շնորհակալ եմ։ Ես նորից կուզենայի հարցնել. Իրավապետությունը բանալին է քաղաքացու իրավունքը, թե դա աշխատանքի իրավունքը լինի, սոցիալական իրավունքը լինի, դատարանների առջև իհարկե իրենց դիմումները ներկայացնելու, պաշտպանելու իրենց իրավունքները, իհարկե նաև արտասահմանցի ներդրողների համար էլ կարևոր իրավապետական համակարգ ունենա։ Իմ խնդիրը, կարծում եմ նաև, որ տնտեսական առումով շատ փոփոխություններ տեղի չունեցել, շատ մենաշնորային համակարգը այլ դեռևս տիրում է, կարծում եմ։ Մենք կարող ենք ուղարկել ուկրաինական, մոլդովական օրինակը բերել, պետության կողմից կան որոշումներ կամ ուղղվածություն, իրավապետական այնպիսի միջոցներ, պայմաններ ստեղծել, որը որ Ռումինիայում, Ուկրաինայում է ստացվել, որ սիստեմատիկ ձևով պայքարեն կոռուպցիայի դեմ։ Շեշտեց, արդեն իսկ արհեստական մենաշնորներ չկան, այսինքն այն իրավիճակը, որը մենք ունենք, երբ երկիր ինչ-որ մի ապրանք ներկրման ոչ օֆիցիալ, ոչ իրավական, ոչ օրինական մենաշնոր ուներ ինչ-որ մի տնտեսական դերակատար, դա արդեն իսկ վերացվել է Թավշյա հեղափոխությունից անմիջապես հետո։ Իսկ ինչ վերաբերում է ոչ արհեստական բնական մենաշնորներին, ապա պետք է փաստենք, որ տոկոսը, թե որ դերակատարը որքան է ներկրում, շարունակում են մնալ դեռևս գերակայող, հա, դերակատարներ, ովքեր մեծ տոկոս ունեն այս կամ այն ապրանքի ներկրման շուկայի մեջ, բայց նաև նվազում կարելի է նկատել, միտում կա նվազման սրա մեջ։ Ամենակարևորը, որ տնտեսական դերակատարները գիտեն, որ իրենք ազատ են ներկրելու այն, ինչ ցանկանում են, որ ոչ ոք չի խոչընդոտելու նրանց գործունեությանը։
Մնացածի հետ մենք պետք է փոքրինչ համբերատար լինենք, որպեսզի ամեն ինչ աշտանաբար իր տեղը ընկնի, որովհետև Հայաստանի համար ամենակարևոր փոփոխությունը, որը տեղի է ունեցել, դա ավտորիտար պրակտիկաների հաղթահարումն է։ Այսինքն շատ կարևոր է, որպեսզի փոփոխությունները տեղի ունենան մասնակցային գործընթացների միջոցով, որ դրանք տեղի չունենան վերևից թելադրված ձևով, այսինքն չվերարտադրեն նախորդ ավտորիտար մտայնությունն ու պրակտիկաները, որովհետև եթե փոփոխությունը ընկալելի չեղավ մարդկանց համար, եթե մարդիկ փոփոխությանը չմասնակցեն անձնապես, ապա ռելապսի, հա, հետընթացի ապագայում, հա, ռիսկը շատ ավելի մեծ է, որովհետև ամենակարևոր բանը, որ տեղի է ունեցել, դա գործընթացների ժողովրդավարացումն է։ Եվ իհարկե հասկանալի է, որ երբեմն մարդիկ համբերությունը չի հերիքում, հա, սպասելու մինչև այդ փոփոխությունները տեղի կունենան, բայց ամենակարևոր ձեռքբերումներից մեկը հենց գործընթացների ժողովրդավարական, թափանցիկ, մասնակցային, ապակենտրոն լինելն է, հենց այն սկզբունքները, որոնք մեզ հաջողության են բերել թավշահեղափոխության համատեքստում, հենց այդ սկզբունքներն է, որ մեզ պետք է նաև հաջողության բերեն տնտեսական համատեքստում։ Մի կարևոր նաև շեշտադրում, որ այժմ ազգային ժողով շուտով կգա հարկային օրենսգրքի մեջ փոփոխություններ իրականացնելու քննարկումը, մեր կառավարող ուժը որպես առաջարկ ներկայացրել է քննարկել համահարթ հարկման համակարգին անցումը, պրոգրեսիվից դեպի համահարթ։ Հիմա շատ ակտիվ դեբատներ կան քաղաքասարակության շրջանակում, տնտեսագետների շրջանակում, վերջերս ազգային ժողովում նաև լսումներ անցկացվեցին այս թեմայով, եւ շուտով նաեւ արդեն ինստիտուցիոնալ քաղաքականության մեջ ազգային ժողովում հնարավորություն կունենանք քննարկելու այս հարկային փոփոխությունների իմաստը եւ թե ինչ տեսլական ունի կառավարող ուժը այս նմանատիպ մոտեցում առաջարկելով։ Werden wir sicherlich auch vernünftige Lösung dann verabschieden können. Շնորհակալություն։ Մարիա, Միքայելը նոր շեշտեց անմիջական կապը Փաշինյանի կողմից դեպի ժողովուրդ, նրանք շատ են օգտագործում սոցիալական միջոցները, մամուլները, մամուլի տեսանկյունից ինչպես դու կգնահատեիր այս ներկայիս կառավարությունը, այս տեսակը, թե ինչպես է, ինչ տեսակ, այս տեսակը, որ նա ընտրել է ժողովրդի հետ հաղորդակցվելու համար, ինչ եք ձեր տեսակետից, մամուլի տեսակետից, հեղափոխությունից հետո ինչ կարող եք ասել այս կառավարության մասին։ Շնորհակալություն, նաև շնորհակալություն հրավերի համար, իմ առաջի անգամն է Բերլին, շատ տպավորված եմ։ Մամուլի տեսանկյունից, մեկ տարի անց, ինչպես որ Միքայելը նկատեց, դժվար է ասել, որ մեկ տարի անց է, իրականության մեջ մի քանի ամիս է, բայց շատ հաճախ մենք լրագրողներս բողոքում ենք, որ մենք մրցակցության մեջ ենք Նիկոլ Փաշինյանի հետ, քանի ինքը ամեն առիթ օգտագործելով մտնում է սոցիալական ցանցեր, որպեսզի ուղղակի կապ հաստատե ժողովրդի հետ, որ շատ լավ բան է իհարկե, քանի որ պետք է ասենք, որ շատ բան փոխվեցավ մեր երկրում, եւ այսօրվա ղեկավարությունը իր ամիջականությունը, որ ցուցաբերում է ժողովրդի նկատմամբ, իսկապես գնահատելի է։ Դա ասելով իհարկե, եւ պետք է նշենք, ինչպես որ շատերը ովքեր հետևում էիք հեղափոխության օրերին, սոցիալական հարթակները, սոցիալական ցանցերը լայն օրեն օգտագործվեցին գազմագերբելու, ինքնագազմագերբելու, եւ շատ հիանալի գործիք էր հեղափոխության համար։ Հետ հեղափոխական օրերին, երբ որ սոցիալական ցանցերում հայտնվեցան գեղց պրոֆիլներ, հայտնվեցան
Sud Informatia հայտնվեցավ որոշ լրատվական ալիքներ, ովքեր ձարայում էին նախկին իշխանություններին եւ սկսան քննադատել դեղի եւ անդեղի, կարելի այսպես ասել, վարչապետի կառավարության եւ ազգային ժողովի, մենք տեսնում ենք, որ հիմա քաղաքական գործիչները անընդհատ փորձում են ոչ թե հակահարվածել, սխալ բառ է, իմ հայրենս այդքան լավ չի, փորձում են բան անել, անընդհատ հակաճարեն, որ սուտ ինֆորմացիան ինչպես է տարածվում։ Ուրեմն այդ գործիքը, որ շատ օգտակար էր եւ շատ արդյունավետ էր, այսօր շատ անգամ օգտագործվում է այսօրվա կառավարության եւ վարչապետի թեմ։ Այս իհարկե խնդիր է ամբողջ աշխարհում, այս fake news, որ ասում ենք, ամեն տեղ կա եւ այսօր Հայաստանում նույն վիճակն է։ Որպես լրագրող նաեւ ասեմ, լավ բաների մասին խոսիմ սկիզբը։ Հասանելիությունը մեզի համար շատ ավելի թյուրյուն է, այսինքն մենք երբ որ զանգում ենք եւ ուզում ենք հանդիպում կազմակերպել, օրինակի համար սոցապ նախարարությունում, շատ իզարմանս մեզ 24 ժամվա մեջ մեզ պատասխանում են եւ հանդիպումներ են բանանում, ուրեմն իրենք հասկանում են, որ պետք է մամուլի հետ լավ աշխատեն։ Ճշմարտաբար լավ հաղորդակցության ռազմավարություն չունի այսօրվա իշխանություն, այսօրվա կառավարությունը, անընդհատ վարչապետը, նախարարը, թեր չեմ տեսած ազգային ժողովի պատգամավոր ուղիղ եթեր մտնե, բայց կարծում եմ մի քանիսը մտածեք ուղիղ եթեր Facebook-ով, շատ լավ է որ անում են, բայց մենք արդ չենք ունենում մեր հարցերը ուղղելու, քանի որ իրենք անընդհատ ուզում են ժողովրդի հետ շփվել, այդ շատ լավ բան է, բայց նաև մենք որպես մամուլ, որի առաքելությունը դերեկացնել, գրթել, ինչու՞ չէ նաև ներշնչել ժողովրդին, այդ գործիքները մեր ցերքեն մեկ-մեկ վերցնում են։ Լրատվական դաշտը շատ բևեռացված է այսօր, մեր նման անգախ լրատվական հարթակներ չունենք այդ միջոցները, ինչ որ այսօր նախորդ իշխանության սպասարգող մամուլը ունի, եւ շատ անգամ մեզի համար շատ դժվար է եւ մտածում ենք ինչ անենք, ու մեր ռազմավարությունը այդ է, որ մենք լավագույնս պիտի դերեկատվություն հաղորդենք մեր լսարանին եւ փորձենք հաստերի վրա հիմնված լրատվություն, եւ չունենք այսպիսի վերնակրեր, շտաբ կամ լուրը, որ աշխարհը ծնցեց, breaking news, այսպիսի բաներ չունենք, եւ դրա համար մեր լսարանը ավելի սահմանափակ է բնականաբար, բայց այսօր լուրջ խնդիր կա լրատվական դաշտում, լուրջ բևեռացում կա, լուրջ մանիպուլյացիա կա, եւ այդ միջավայրի մեջ շատ դժվար է գործել եւ աշխատել, բայց ամեն օր կարծեմ, որ եթե լավ product կարող ես հրամցնել, լսարանդ նաեւ գավելնա։ Um dem, was er jemand spricht. Ich kann gerne dazu etwas später. Mit Karch Hartzjeves. Karch Hartzjeves. Ove Manipulatia Jentar Drang. Ինտերն դերակատարներ են, թե էքստերն դերակատարն են, որոնք որտարացում են fake news-երը, որտեղից է սերում այդ մանիպուլյացիան, ովքեր են հիմնականում այդ դերակատարները, նախկիններն են հիմնականում, նախկին կառավարության ներկայացուցիչներից են, ով է մանիպուլյացիայի ենթարկում, օրինակ հասարակական դիսկուսիան։ Հաստ չունեմ, եվ ես պեկե միշտ պաստերով խոսիմ, որ թրսից ինչ-որ ուժեր են, ես կգարձեմ, որ նախկին իշխանության մոտ կանգնած մամուլն է, որ այսօր ունի հսկայական ռիսուրսներ, որ մնացածը չունինք։ Ես ովև է պաստ չունիմ, որ չգիտեմ, Եվրոմիությունից է կամ Ռուսաստանից է կամ Ամերիկայից է, չունեմ այդպիսի ինֆորմացիա, բայց գիտեմ, որ այսօր ինչ որ դեղի է ունենում, ինչ որ դեղից սնվում է,
եւ ավելի շատ փաստեր ունենք, որ նախկին իշխանություններն են, որոնք դեռևս եւ ինչպես նաեւ ոչ միայն մամուլի ասպարեզում, բայց նաեւ այսօր pedagogan համագարքում շատ-շատ մարդիկ կան, որ նախկին իշխանության դարիներով աշխատել են եւ կարող են դեղա ինչ-որ sympathy-ներ կան, չգիտեմ հայերեն բառը ոնց են ասում sympathy, համագրանք կա, հա, միգուցե empfindet für die alten Machthaber. Auch das muss man dazu sagen. Եղավ. Արթուր որպես բնապահպան ակտիվիստ, որը նաև կարճաժամկետ կառավարական ասպարեզում է փորձ ունեցել, մենք արդյունաբերության բնագավառում, որտեղ որ դու նույնպես հանդես ես եկել եւ ականատես ես եղել որպես ակտիվիստ, ինչպես են տնտեսական հետաքրքրությունները, ինչպես է նոր կառավարության դիրքորոշումը, ասենք ինչպես են ստանդարտները որոշվում, որտեղ ենք մենք ներկայումս գտնում, որտեղ են այն տեղերը, որոնց մասին խոսում է որպես փոփոխություն, որ պետք է կատարվեն նաև այդ ասպարեզում։ Դա տնտեսապես բնականաբար շատ կարևոր բնագավառից է, բնագավառներից է, որոնք նույնպես փոփոխման ենթարկա, բայց բնականաբար շահեր կան այստեղ, որոնք պետք է հաշվի առնել, եւ հայկական պետության, Հայաստանի պետության զարգացման եւ ժողովրդի նաեւ մասնակցության ասպարեզում էլ դա կարեւոր դեր է խաղում։ Շնորհակալություն, շնորհակալություն, ոնց հասկացա, բոլորս ենք շնորհակալ Հայրենիք Պետ հիմնադրամին մեզ հրավիրելու համար, եւ ես առանձնացնեմ եւս մեկ պատճառ, թե ինչու ոչ միայն նրա համար, որ հիմա մենք այստեղ ենք եւ կարող ենք ներկայացնել, այլ նաեւ որ դուք փորձել եք բալանսավորված մասնակցություն ապահովել ոչ միայն գործող իշխանության ներկայացուցիչներին, այլ նաեւ մարդկանց, ովքեր որ գուցե ունենք որոշակի քննադատական հայացք այս պահի դրությամբ արկա գործընթացների մասին, որովհետեւ չմոռանանք, որ խոսքը չի վերաբերում հիմա հեղափոխության, այլ հեղափոխությունից հետո, շուրջ 1 տարի հետո արկա իրողությունների մասին։ Անշուշտ շատ մեծ գործ է արվել, որ մենք կարողացանք ազատվել այն ռեժիմից, 10 տարի շարունակ ինտենսիվ պայքարեր գնում, նույնիսկ ավելին, եւ հաջողվեց ի վերջո։ Գուցե սա արդեն բավարար է process-ը անվանել հեղափոխություն։ Այնուհանդերձ ես կարծում եմ, որ հեղափոխությունը մի փոքր ավելի ֆունդամենտալ փոփոխություններ է ենթադրում, որոնք կապված են արժեքային համակարգերի հետ։ Պարոն Զոլյանը ներկայացրեց մի քանի արդյունքներ ընտրությունների հետ կապված, որոնք որ չեն կեղծվել, եւ դա իրողությունը ներկայացվեցին հավաքների ազատության հետ կապված հարցեր, կոռուպցիայի դեմ պայքար։ Նշեմ, որ նախ ընտրությունների մասով հետ հեղափոխական իրավիճակում իհարկե իմաստ չունի խոսել դրա մասին, որովհետեւ հետ հեղափոխական իրավիճակում ընտրությունները այսպես թե այնպես չէին կեղծվի։ Հավաքների ազատության մասով եւս կարծում եմ դժվար է պատկերացնել, որ հետ հեղափոխական իրավիճակում նոր ձեւավորված իշխանությունները փորձեն ինչ-որ ճնշումներ գործադրել։ Իսկ սրանք արդյունքներ են, որոնց մասին կարելի է խոսել շատ ավելի ուշ, եթե դրանք իսկապես հաջորդ ընտրություններից հետո կարող ենք խոսել ընտրական համակարգի մասին։ Ինչ վերաբերում է կոռուպցիայի հետ կապված հարցերին, գուցե եւ այո, կա իսկապես պայքար համակարգային կոռուպցիայի դեմ, սակայն ես չէի շտապի ասել, որ իշխանության վերին օղակներում կոռուպցիան կամ հովանավորչությունը, որը կոռուպցիայի բաղկացիչ մասը կազմում, իսպար վերացել է։ Իդեպ ես իմ խոսքից հետո, ավարտից հետո կներկայացնեմ, խնդրել եմ, որպեսզի ներկայացնեմ մի փոքրիկ տեսանյութ։ Իդեպ գերմանական մասնակցություն ունեցող մի հանքարդյունաբերական ընկերության գործնեության վերաբերյալ, քան այդ ընկերության բաժնետոմսերի մեծ մասը 60-ից 75% ըստ տարբեր տվյալների հենց գերմանական ընկերության են պատկանում նրա գործունեությանը, եւ կուզեի հասկանալ, թե որքանով է ըստ ձեր գնահատման այդ գործունեությունը համապատասխանում եվրոպական կամ գերմանական ստանդարտներին։ Չմոռանանք, որ վարչապետը նշել էր, որ Հայաստանում կարող է իրականացվել այնպիսի հանքարդյունաբերություն, որը կհամապատասխանի գերմանական եւ եվրոպական ստանդարտներին։ Դուք ինքներդ կգնահատեք, դա մի փոքրիկ դրվագ է լինելու։ Հիմա խոսեմ նաև այն մասին, իդեպ ինձ շնորհակալ եմ, որ հենց ակտիվիստ եք ներկայացրել։ Չէ, հիմա չէ։ Շնորհակալ եմ, որ հենց ակտիվիստ եք ներկայացրել, որովհետև կա
բավականին հեգնական մոտեցում, իդեպ այդվում նաև նոր կառավարության բարձրաստիճան խողովակներում, այդ բառի նկատմամբ չմոռանանք, որ այս հեղափոխությունը հենց ակտիվիստները կատարեցին, մեծ մասամբ, լավ, այսպես ձևակերպենք, եւ եթե իր ֆունդամենտալ արժեքներին չհասնի այս հեղափոխությունը, այդ ակտիվիստները եւս մեկ անգամ պատրաստ են, կարծում եմ, այդպեսի մի գործընթաց իրականացնել։ Շատ բան էի ուզում ասել, բայց քանի որ մենք ունենք մոտ 2.5 րոպեանոց վիդեո եւ ես շատ չեմ կարող խոսել, չեմ ուզում չարաշալ, գուցե հարց ու պատասխանի ընթացքում առավել մանրամասն կանդրադառնանք այս հարցերին։ Նշեմ, որ հիմա դուք տեսնում եք մի փոչամբար, փոչամբարը մի տարածք է, որտեղ լցվում են հանքարդյունաբերական թափոնները, սրանք շատ վտանգավոր, շատ թունավոր նյութեր են։ Եվ այս հանքավայրը, այսինքն այս ընկերությունը կամ հանքավայրը 90%-ն է Հայաստանի հանքարդյունաբերության։ Հիմա դուք կտեսնեք, ինչպես են այս փոչամբարից լցվում թունավոր այդ վերևի հատվածը, ջուրը դեպի գետը։ Սա փոչամբարի վերևի հատվածի ջուրն է, որը այս խոսքով, այսպես ուժգին խոսքով լցվում է գետ։ Տեսնում եք գետի եւ փոչամբարից հոսող ջրի հարաբերակցությունը։ Ջուրը ավելի շատ է այդ թունավոր թափոններից եկած պարզվածքը ավելի մեծ հոսքով է գալիս, քան գետը։ Ասեմ, որ դա չի ֆիլտրվում որևէ կերպ եւ հենց այսպես նույն տեսքով թափվում է։ Սա մետաղական հանքավայր է, այստեղ արդյունահանում են պղինձ եւ մոլիբդեն, որի արդյունքում գոյանում են հանքարդյունաբերական թափոններ։ Եվ նրանք ահա այսպես եվրոպական ստանդարտներին համապատասխան լցվում են մեր գետերը, եւ նշեմ, որ այս, ահա տեսեք, գետի եւ բանի տարբերությունն է, պարզ ջուրը գետն է, մնացածը փոչամբարից հոսող նյութերը։ Եվ հիմա պարզապես ուզում եմ նաեւ ձեզ եւս կոչանալ, որպեսզի դուք ինքներդ փորձեք ձեր կառավարությանը գուցե հասցնել, որ հարիր չէ, որ գերմանական մասնակցություն ունեցող ընկերությունը այսպես վարվի մեկ այլ երկրի, Հայաստանի բնության հետ։ Եթե մեր կառավարությունը, մեր իշխանությունները պատրաստ չեն լուծել, ես չգիտեմ, թե ինչու չեն ուզում, չեն կարող, գուցե կոռուպցիոն խնդիրներ կան, ես չեմ կարող հիմա ասել, բայց խնդիրը չի լուծվում։ Իդեպ, երբ ես տեսչության ղեկավարն էի, մենք ստուգում ենք արել այս ընկերությունում, ես չեմ կարող ձեզ հիմա ներկայացնել ստուգման արդյունքները, որովհետև դրանցից շատ բաներ հանդիսանում են առևտրային գաղտնիք եւ օրենքի ուժով ես իրավունք չունեմ հայտնել, բայց նշեմ, որ ստուգման վերջին օրը, երբ ես դեռ չէի հասցրել ամփոփել որպես ղեկավար, ես ազատվեցի աշխատանքից առանց որևէ պատճառաբանությամբ։ Հիմա չեմ ուզում ծանրադանք սրա վրա, որպեսզի սուբյեկտիվ չհնչի, քանի որ դա միշտ սուբյեկտիվ է քո անձին է վերաբերում, սակայն ֆիքսենք մեկ բան, որ գործող իշխանությունը պետք է հիմնավորի, որ այս գործնեությունը համապատասխանում է եվրոպական չափանիշներին, կամ պետք է բացատրի, թե ինչ է նա պատրաստվում անել, եթե չի համապատասխանում։ Ինչ է պատրաստվում անել, որպեսզի այս հարցը կանոնակարգվի։ Եվ քանի որ արդեն բավականին երկար ժամանակ է, ինչ ստուգման արդյունքները հրապարակվել են,
Եվ ըստ էության չկա որևէ մեսեջ կառավարության կողմից, որ նա պատրաստվում է ինչ-որ բան փոխել, կարելի է ենթադրել, որ նրանք համաձայն են, որ սա եվրոպական ստանդարտն է։ Ու քանի որ մեր կառավարությունը չի պատրաստվում ըստ ամենայնի որևէ քայլ ձեռնարկել, ես ուզում եմ խնդրում, որպեսզի դուք որպես քաղաքացիներ Գերմանիայի կամ պարզապես մարդիկ, ովքեր ապրում եք այստեղ, ունեք որևէ ազդեցություն գործընթացի վրա, ինքներդ փորձեք ձեր կառավարությանը ստիպել, որպեսզի իրենք խելքի բերեն իրենց ընկերությանը, որ չի կարելի բարեկամ երկրում այսպես վարվել շրջակա միջավայրի հետ, եւ ընդ որում բնապահպանություն ասելով եկեք չհասկանանք ծառուտուփ, ինչպեսի անկալում կա հաճախ, այլ սա հենց մեծագույն սոցիալական, տնտեսական հարց է, հատկապես երբ խոսում ենք հանքարդյունաբերության հետ, որը կայուն եւ մշտական վնասներ է հասցնում շրջակա միջավայրին, այլ բիզնեսներին, որոնք ավելի կանաչ զարգացում կարող են ապահովել գյուղատնտեսություն, ቱրիզմ եւ այլն, ինչպես նաեւ հանրային առողջությանը, հարևան այդ համայնքներում բնակվող մարդկանց համար։ Da mental փոփոխություններ են պետք։ Շնորհակալություն, որ ֆունդամենտալ փոփոխություններ են պետք, տեսանելի փոփոխություններ են պետք, եւ ես բնապահպանության ոլորտում եմ գործնալություն ծավալել ու այդ ոլորտից եմ իրազեկ, ներկայացնում եմ այդ ոլորտին վերաբերող առանցքային խնդիրները, ընդ որում այս ընկերությունը Հայաստանի ամբողջ հանքարդյունաբերության, այսինքն այդ հանքավայրը, այսպես ասենք, ամբողջ հանքարդյունաբերության շուրջ 90%-ն է։ Ահա թե ինչի մասն ենք մենք խոսում, սա ինչ-որ մի հատիկ հանք չէ, մի փոքր բան չէ, որի մասին խոսում ենք, սա 90%-ն է, շուրջ 90%-ը ամբողջ Հայաստանի հանքարդյունաբերության։ Շնորհակալություն։ Կարծում եմ, որ շատ կարևոր օրինակ եք բերել, եւ նաեւ սկզբից էլ այդ նման հարցել ես ուղղել եմ, որ բնականաբար տնտեսական շահերը, որոնք որ որոշակի մարդկանցից են գալիս, ու բնականաբար նաեւ այդ ոլորտում լինում են դեֆիցիտներ, եւ պետք է ունենանք իրավապետական այս համակարգ, որպես որտեղ որ հնարավոր է բողոքարկել նման իրավիճակները, որպես որտեղ որ քաղաքացիները իրենց կազմակերպություններով որոշակի ստանդարտներ կարողանան, ստանդարտների համար կարող են պայքարել եւ հասնել այս նպատակներին։ Իհարկե նայում եմ ժամացույցին, կուզենայի ժամը գնալու սպառում եք, կուզենայի բայց մի հարց ուղղել Միքայելին, չեմ կարող անցնել հարց ու պատասխանին առանց Ղարաբաղի մասին խոսելով ձեզ հետ։ Մենք բնականաբար բարձրաստիճան հանդիպումներ ենք ունեցել Ղարաբաղի հարցի քննարկման շուրջ Փաշինյանի կողմից, զգացում եմ, որ նա փոփոխություններ է ուզում իրականացնել, հասկանում ենք, որ դժվարություններ կան, երկար ժամանակ արկա այս խնդրի շուրջ, կուզենայի հարցնել, ինչ խաղի կանոններ կա, կամ այսինքն ինչպիսի նպատակներ կամ մոտեցում են ներկայիս կառավարությունը ցույց տալիս Ղարաբաղի կոնֆլիկտի լուծման գործում, կան որոշակի ուղություններ, կա որոշակի դինամիկա հակամարտության լուծման գործում։ Այս վերջերս տեղի ունեցան իրար հետևից հանդիպումներ, նաև հարց առաջանում, արդյոք հաղորդակցում են նաև իրենց ժողովրդների հետ, քննարկում են, ասում են արդյունքների մասին, ինչ հնարավոր մոտեցում, ինչ հնարավորություններ կա, ինչ նոր մոտեցումներ կա, ինչ դինամիկա կա այս ասպարեզում։ Շնորհակալություն հարցի համար, բայց նաև մինչև այդ հարցին անդրադառնալը կուզեի Արթուրի խոսքին անդրադառնալ։ Իրոք շնորհակալ եմ այս տիպի քննադատության համար, որովհետև ցավոք սրտի այսօր Հայաստանում մենք ունենք հիմնականում ԶԼՄ-ն լրատվամիջոցներում, մեդիայում կա լրիվ այլ տիպի քննադատություն, որը ոչ թե կոնստրուկտիվ ինչ-որ կոնկրետ խնդիրների մասին է խոսվում, այլ պարզապես փորձում են վարկաբեկել նոր կառավարությունը եւ նոր Հայաստանը, իսկ կոնկրետ այս խնդրի վերաբերյալ կարծում եմ մենք հետո կզրուցենք եւ տեսնենք արդյոք կարելի է ինչ-որ բան անել ազգային ժողովի կողմից, որպեսզի պարզենք այդ խնդիրը։ Ես հիմա չեմ կարող որևէ բան մեկնաբանել, որովհետեւ պետք է ամեն դեպքում երկու կողմին լսենք եւ հասկանանք նաեւ մյուս կողմի բացատրությունները, բայց կփորձենք ինչ-որ լուծումներ գտնել։
Ինչ վերաբերում է Ղարաբաղյան խնդրին, մենք այստեղ նոր մոտեցումներ ասելով չենք կարող բնականաբար խոսել ինչ-որ ձևաչափի փոփոխության մասին, հա, որովհետև կա, ինչպես երևի տեղյակ եք, ԵԱՀԿ, հա, Մինսկի խումբը, միջնորդները, որոնք այսօրվա դրությամբ դա փաստորեն ԱՄՆ, Ռուսաստան, Ֆրանսիան են, որոնք ապահովում են խաղաղության գործընթացը, եւ այս ձևաչափը ապացուցել է, որ ճիշտ է, հակամարտությունը չի լուծվել, բայց առնվազն այն թույլ է տվել խուսափել նոր էսկալացիայից, որոշակի բացառություններով իհարկե 2016 թվականին տեղի ունեցավ ապրիլյան քառորդյա պատերազմը, նաև այլ միջադեպեր են եղել, բայց համենայն դեպս մեծ պատերազմից հաջողվել է խուսափել, եւ սա բավականին լուրջ նվաճում է, 25 տարի է լրանում հենց այս օրերին, ինչ մեծ պատերազմը ավարտվել է եւ Ղարաբաղում մենք ունենք հարաբերական խաղաղություն, մինչդեռ շատ այլ տարածաշրջաններում, որտեղ դեռ 10 տարի առաջ օրինակ թվում էր, որ ամեն ինչ կարքին է, այսօր մենք ունենք շատ լուրջ ճգնաժամեր, այնպես որ սա նվաճում է, որը չի կարելի դրանից հրաժարվել, եւ այսօր Ղարաբաղի հարցում գոյություն ունի շատ նուրբ բալանս, որը չի կարելի խախտել եւ չմտածված ինչ-որ գործողություններ ձեռնարկել։ Բայց մյուս կողմից նաև եկեք մենք մեզ հարց տանք, արդյոք այս 25 տարվա ընթացքում մենք ավելի ենք մոտեցել խաղաղությանը, արդյոք հասարակությունները Հայաստանի, Արցախի կամ Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի արդյոք ավելի մոտեցել են իրար հասկանալուն, ավելի իրար հանդեպ հանդուրժողական են դարձել, ոչ ցավոք սրտի, ոչ, եւ ընդհակառակը մենք տեսնում ենք հակառակ գործընթացը, իրարից էլ ավելի հեռանալու, թշնամանքը ավելի է ուժեղանում եւ այլն։ Հետեւաբար ինչ որ մի բան սխալ է արվել նախկինում։ Իմ անձնական կարծիքով սխալը եղել է այն, որ մենք փորձել ենք էլիտիստական տեսակետից նայել այդ խնդրին։ Այսինքն մենք կամ միջազգային հանրությունը հույս է ունեցել, որ կարելի է բերել երկրների առաջնորդներին, ինչ-որ սենյակում փակել, նրանք ինչ-որ փաստաթուղթ կստորագրեն եւ հետո իրենց հասարակություններին կբացատրեն, թե այդ ինչ լավ փաստաթուղթ է։ Եվ ամեն անգամ, երբ այդ գործընթացը տեղի է ունենում, մեկ էլ պարզվում է, որ այ շատ մոտ էին փաստաթուղթ ստորագրելու, բայց վերջին պահին այս կամ այն կողմը հրաժարվեց։ Եվ սա կրկնվում է մեկ անգամ, երկու անգամ, երեք անգամ եւ այլն։ Այսինքն խնդիր կա հենց այդ մոտեցման մեջ։ Ինչ ենք առաջարկում մենք։ Մենք ասում ենք պետք է խոսեն ժողովուրդները իրար հետ։ Սա չի նշանակում, որ մենք պետք է հրաժարվենք ղեկավարների մակարդակով շփումներից։ Իհարկե ոչ, դրանք պետք է շարունակվեն։ Բայց նախ եւ առաջ պետք է դրանց մասնակցեն նաեւ հենց բուն Արցախի կամ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները, այն մարդիկ, ում ճակատագիրն է այդտեղ որոշվում։ Այսօր ըստ էության Լեռնային Ղարաբաղի ընտրված ներկայացուցիչները, կարևոր չէ նրանց միջազգային ճանաչումը ճանաչում է, թե չի ճանաչում, միջազգային հանրությունը ճանաչում է, թե չի ճանաչում, բայց կան ընտրված ներկայացուցիչներ, եւ այդ ընտրված ներկայացուցիչները չեն կարող մասնակցել բանակցային գործընթացին, չեն մասնակցում բանակցային գործընթացին կամ մասնակցում են անուղակիորեն, եւ սա իհարկե պետք է ուղղել, սա մի իրավիճակ է, որը չի նպաստում հակամարտության լուծմանը։ Երկրորդ գործոնը, որը չի նպաստում հակամարտության լուծմանը, ատելության խոսքն է, ազգայնական խարոշչությունը, որը պետք է բացառել, պետք է բացառել ուժի օգտագործումը կամ ուժի օգտագործման սպառնալիքը։ Քանի դեռ կողմերը, իհարկե սովորաբար կողմերից մեկը, բայց հիմա ես չեմ ուզում համապնդումներ անել, քանի դեռ կողմերը օգտագործում են ուժի սպառնալիքը որպես գործիք, մենք չենք կարողանա առաջ գնալ։ Եվ ինչ պետք է անել։ Պետք է ստեղծել հնարավորություններ երկխոսելու համար։ 25 տարի մեր հասարակությունները իրարից ըստ էության անջատված են եղել, Հայաստանի եւ Արցախի մի կողմից, Ադրբեջանի մյուս կողմից հասարակությունները իրար տեսել են միայն, ես ասած, հա, որպես ճակատի մյուս կողմում գտնվող հակառակորդ։ Այս իրավիճակից պետք է դուրս գալ, պետք է ապահովել հաղորդակցություն ոչ միայն վարչապետի եւ նախագահի կամ արտաքին գործերի նախարարների մակարդակով, այլ եւ հասարակությունների միջեւ։
Սա իհարկե հեշտ չի լինելու։ Բայց մենք 25 տարի անվերջ ունենք այս փորձը եւ մենք չենք մոտեցել լուսմանը։ Հետեւաբար պետք է հնարավորություն տալ, որ մեր ժողովուրդները կարողանան իրար լսելով փորձեն իրար հասկանալ եւ գալ ինչ-որ լուսման։ Սա մի օրվա մեջ չի լինելու, մի տարվա մեջ չի լինելու, ցավալի է, բայց պետք է ընդունենք, որ սա երկարաժամկետ գործընթաց է, բայց պետք է այդ գործընթացը մի օր սկսենք, որպեսզի մենք հույս ունենանք, որ կգա այն օրը, երբ այդ գործընթացը հաջողությամբ կպսակվի։ Der Tag kommt, an dem wir vielleicht eine Lösung haben werden. Շնորհակալություն։ Կուսենայի հարկե հարցերի պատասխանների միջոցով արտահայտեք, կուզենայի, որ առաջին հարցերը ուղղային հավաքենք հարցերը, ներկայանային հարցտվողները եւ նաեւ նշեիք, թե ում է կողմ հարցը։ Այսօր միկրոֆոն ունենք, բարձախոս ունենք, կփորձենք միկրոֆոնը բարձախոսով շրջել եւ մոտենալ հարցտվողներին։ Միգուցե այստեղ բերեք։ Ich möchte die folgende Մենք բոլորս այստեղ տեսնում ենք, թե ինչ հսկայական գումարներ են Հայաստանից արտահանվում, այդ թվում նաև Գերմանիա։ Մոտավոր հաշվարկները ցույց են տալի, որ տարեկան 2 միլիարդ դոլար գումար է արտահանվում, ինչը որ 30 տարվա ընթացքում հաշվի առնելով, որ սկզբնական շրջանում մի փոքր ավելի շատ է հանվել, տալիս է 70 միլիարդ դոլար։ 70 միլիարդ դոլարը, եթե համեմատենք Հայաստանի պետական պարտքի հետ, հա, Հայաստանի պետական պարտքը 7 միլիարդ դոլար է։ Այսինքն, էքսպլուատացիան մեր հայրենիքի սարսափելի մակարդակի վրա է կատարվել։ Մասնավորապես ես ուզում եմ նշեմ սատանայական հանճար Ռոբերտ Քոչարյանի շրջապատի գործողությունները, որոնք որ էքսպլուատացրեցին նաև մեր անցյալը, Ռոբերտ Քոչարյանի ներկայացուցիչները, իմանալով, որ Գերմանիայում պահվում են ցեղասպանությունից մնացած գումարներ ոսկու տեսքով, օգտագործելով այդ փաստը, ստեղծեցին Քրոնիմետ ընկերությունը, որը որ պետական աջակցություն է ստանում Գերմանիայի կողմից, եւ ես ձեզ համոզում եմ, որ ոչ մի բան գերմանական կառավարությունը չի անի այդ ուղությամբ, որովհետեւ ձեռքերը կապված են, որովհետեւ անցյալի շատ ծանր պարտք կա գերմանական կառավարության վրա, որը որ 2016 թվականին գերմանական կառավարությունը Բունդեստագի մակարդակով ընդունել է։ Gibt gerade ein Übersetzungsproblem. Können Sie vielleicht eine Frage formulieren? Genau, und der Übersetzer hat gerade ein bisschen Probleme, das zu übersetzen. Vielleicht noch mal kurz wiederholen und dann eine Frage formulieren und zum Schluss kommen. Noris Kirkenem, worovetev. Nicht von Anfang an, also der erste Teil ist verstanden worden. Մենք հասկանում ենք, որ այստեղ կան նաև մարդիկ, որոնք որ հետաքրքրություններ ունեն, շնորհակալություն իրանց բացահայտելու համար։ Ուրեմն 70 միլիոն արտահանված գումար, որը մեկ տարվա ընթացքում ոչ մի ձևով հետ չի կանչվել։ Մենք օգոստոս ամսին Բերլինի հայերով հավաքվեցինք եւ դիմեցինք արտգործնախարարությանը, որպեսզի օգնեն նորաստեղծ դեմոկրատական հայկական իշխանություններին գոնե այդ գումարի փոքրիկ մասը հետ բերելու։ Պատասխանը մինչև այսօր մնացել է բաց։ Հիմա Հայաստանը հսկայական քանակով խնդիրների առջև է կանգնած։ Ինչ է անում այսօրվա կառավարությունը, ինչ է անում պարլամենտը, մենք այստեղից դիմումներ անում ենք, դիմել ենք նաև նախագահին, դիմել ենք նաև ազգային ժողովի նախագահին այդ հարցերով, ինչ է անում Հայաստանի կառավարությունը այդ մեծ գումարը ետ բերելու համար, եւ ինչ է անում կառավարությունը, որպիսի տեր կանգնի Գերմանիայում պահվող հայկական ոսկուն։ Okay, Frage ist angekommen. Հարցը հասկանալի է, was in Deutschland aufbewahrt wird.
հարց տվող կա։ Deutsche Welle-ից. Ես երկու Մարիաններին եմ հարց ուղում. Ցավում եմ իհարկե կամ թարգմանությունը տեղին չհասավ, կամ դուք շատ արագ խոսեցիք այդ մասը, բաց թողեցին, բայց ես տնտեսական ռեֆորմներից բան չհասկացա եւ նաեւ մամուլի տեսակետից մեզ դիրքորոշումից բան չհասկացա։ Մի գուցե կոնկրետ հարց ձեզ ուղեմ ու ավելի դանդաղ խոսեք, որպեսզի թարգմանությունը էլ տեղ հասնի, ի՞նչ կոնկրետ տնտեսական ռեֆորմներ է տեղի ունեցել վերջի ամիսների ընթացքում կամ վերջի տարվա ընթացքում Տիկին Թիթիզյան, իսկ ձեզ ուղված հարցը ձեզ նույնպես կխնդրեի դանդաղ խոսել, որպեսզի թարգմանությունը տեղացնի, ինչպես է լրագրողների աշխատանքը այս տարվա ընթացքում փոխվել։ Ես Middle Ost կազմակերպությունից եմ։ Խոսքը լրագրողներին է, որոնք հետ սովետական շրջանում աշխատում են LGBT բնագավառում։ Ինչպես Գրիգորյանի կողմից լսեցինք, որպես ակտիվիստ բնապապանության բնագավառից, հարցը կուզենայի ուղղել այս վերջի շաբաթներին Parlamentum կներեք, բան չհասկացա, ինչի ասում, շատ արագ է խոսում։ Խոսքը երևի սեռական համադրության մասին, ինչքան հասկանում եմ, թե ինչպես է երևի կանանց դերը աճել ազգային ժողովում։ Իմ հարցը ինչպես է ինչ հնարավորություն Die Frage bitte wiederholen, also können Sie bitte ihm sagen. Ja, die Frage wurde nicht so, die konkrete Frage bitte. Ուրեմն, ինչպես եք դուք իրավիճակը գնահատում, թե ինչպես է իսկապես քաղաքացիական հասարակությունը նպաստելու ռեֆորմների, որը որ կբերի այն բանին, որ քաղաքացիները ավելի պաշտպանված կլինեն օրենքի առջև։ Բարբարա Քրիստոֆ Բրանշվայգի Գեորգ ինստիտուտից, ես երկու հարց ունեմ, առաջինը Միխայել Զոլյանին է ուղղված եւ վերաբերվում է կոռուպցիայի դեմ պայքարին։ Դու գիտես, ես շատ երկար ժամանակ Վրաստանում աշխատել եմ կոռուպցիայի դեմ պայքարի ոլորտում, այդ իսկ պատճառով գիտակցում եմ, որ այնքան էլ որ հեշտ է իհարկե որտեղ որ խոսքը փոքր կոռուպցիայի մասին է, հեշտ է ավելի քակտել, եւ Վրաստանը ցույց է, Վրաստան փորձով տեսել ենք, ինչքան դժվար է մեծ կոռուպցիոն ցանցերը քակտել, ինչպես է Հայաստանում այդ պայքարի համեմատություն Վրաստանի հետ, ինչպես է գնահատում Հայաստանը, ասենք դժվար է ընդհանալ կոռուպցիայի համակարգել կոռուպցիոն պայքարը։ Երկրորդ հարցը չլսեցի, երրորդ հարցը ձեր նոր առօրյայում որպես քաղաքական գործիչ ինչն էր ձեր համար զարմանալին, որն էր ձեզ համար այսպես ասած հաճելի սուրպրիզ, այսպես ասած առօրյայում, որի հետ առնչվեցիք որպես քաղաքական գործիչ։ Պարոն Զոլյանին, նշեցիք հարկային օրենսգրում առկա փոփոխությունների մասին, ես կուզենայի հարցնել եկամտահարկի համահարթեցման մասին, ձեր կարծիքով արդյոք դա չի նպաստի սոցիալական անհավասարությանը եւ աղքատության խորացմանը։ Շնորհակալություն։
Dann nehme ich noch eine Frage. Mihartzel. Annes wird der Allerverdian, weil das Herz ist Kurem, Heidenite, Hamazanek. Du kannst dich wohl herabhören, nicht tot, und deshalb kann man da Pochutun Pitikatar wie ich, Loroworti Mod. Da haben wir im Schatzist Mode zum, im Herzen konkret nein, inchen Album, mit Mutter Pochutune. Irakanastelu hamar martik hens dens yans gyrerum nstas chen pokhvelu yev konkret inch proyektner unek ait tentesakan mtatselakerpe yev arachatsats 30 tarinesh shavunak arachatsats ait aispes asats jangot mtatselakerpe pokhelu hamar shnorakalutyun. Genau, dann fangen wir es ksenki macha komen hatvatsin nstatsits. No, you picked the questions up, which not all the questions. You picked the question up, which belongs to you, and the others, which you don't need to answer all questions, and don't answer all the questions of all people. Yeah, so just pick up. You can if you like. It's okay. Yeah. I know you can comment something, but then we will end up here late in the evening. Շատ լավ. Ուրեմն առաջին հարցը, հա, որը դուք մեզ ուղղեցիք, շատ շնորհակալություն. Մենք երևի թե 2 շաբաթ կամ մաքսիմում 3 շաբաթ առաջ ազգային ժողովում մի օրենսդրական փոփոխություն ընդունեցինք, որով հնարավոր է դառնում տարածիորեն բացահայտել սկսել ենք մետաղական հանքարդյունաբերության ոլորտից, մետաղական հանքարդյունաբերության ոլորտի իրական տերերի բացահայտման մեխանիզմները իր մեջ ներառում. Այսինքն հնարավոր կդառնա, որ մենք կարողանանք բացահայտել ոչ միայն գրանցված տերերին, որոնք տեսանելի են Հայաստանի Հանրապետությունում, այլև օֆշորներում, հետո օֆշորների օֆշորներում եւ դրանց օֆշորներում եւ մինչեւ վերջ գնալ, մինչեւ հնարավոր լինի Արթուրը այլ տեսակետ ունի սրա մասին, շատ հնարավորության բարակայում կասի, հնարավոր լինի հասկանալ, թե ովքեր են իրական տերերը այդ արդյունաբերող ճյուղերի. Այստեղ ես ամբողջությամբ կիսում եմ տեսակետը, մենք խնդիր ունենք Հայաստան տարիներ շարունակ իր լավագույն ձևը տնտեսական ցուցանիշներ ցույց տալու թղթերի վրա մեծ թվեր գրելու, դա երկրի ընդերքը քանդելը եւ արտահանելն է, խնդիր այստեղ իհարկե կա, սակայն մեր կառավարող ուժը նաեւ պետք է այս առողջացման գործընթացում գտնի հավասարակշռությունը պահպանելու ազդակիր համայնքների առողջության հետ կապված եւ առհասարակ Հայաստանի Հանրապետությունում, հա, շրջակա միջավայրի հետ խնդիրների մի կողմից լուծումը, մյուս կողմից այդ նույն համայնքներում աշխատանքի իրավունքի այլ կերպ, այլ ընտրանքային ձևերով իրացումը, հա, երրորդը Հայաստանի միջազգային պարտավորությունները, որովհետեւ սխալ որոշումների կայացման պարագայում դրանք կվիճարկվեն ոչ միայն Հայաստանի ներքին օրենսդրության սահմաններում, այլև արտաքին ազգաներում. Մենք պետք է լիարժեք համոզված լինենք, որ այն գործողությունները, որոնք ձեռնարկում են, չեն վնասելու այս բոլոր իրադրություններում ոչ մի շահառու կողմի, կամ առնվազն հավասարակշռելու ենք շահերն ու կարիքները. Ես ուզում եմ հավաստիացնել, որ մեր կառավարող ուժը չունի որևիցե կաշկանդվածություն կոռուպցիայի դեմ պայքարում, չկա որևիցե կապիտալ, որից մենք կախվածության մեջ ենք քաղաքականապես, դա ես բացառում եմ, հետևաբար չնայած որ փոփոխությունները դանդաղ են ընթանում, այնուամենայնիվ դրանք անպայման կհասնեն իրենց տրամաբանական հանգուցալուծմանը. Այնուհետև հարց կար կոնկրետություն մտցնել, թե ինչ տնտեսական միջոցառումներ ենք ձեռնարկել առ այսօր, այստեղ երևի թե նաև պարոն Զոլյանին ուղված մի հարցի կանրադառնամ հարկային օրենսգրքում առաջարկվող փոփոխություններին. Մեր նպատակն է ազդել մարդկանց տնտեսական
վարքի վրա։ Եվ հարկային նոր օրենսգիրքը առաջարկում է վերացնել այն բոլոր գայթակղությունները եւ մեխանիզմները, որոնք կարող են նպաստել ստվերային տնտեսության վերարտադրման համար, վերարտադրմանը եւ թույլ տալ, որպեսզի բոլոր տնտեսական հարաբերությունները երկրում դառնան ազնվության վրա հիմնված, այսինքն տնտեսվարողները չթաքցնեն իրենց գործունեությունը պետությունից եւ նաեւ վստահեն պետությանը հայտարարագրելու կամ թափանցիկ դարձնելու իրենց գործունեությունը, կլինի դա եկամուտները, թե շահույթները։ Մյուս մոտեցումը, որը նաև ձեր հարցին է անդրադառնում, դա մեր կառավարող ուժի փիլիսոփայությունն է աշխատանքի մասին։ Մեր նպատակն է հաղթահարել աղքատությունը Հայաստանում աշխատանքի և կրթության միջոցով։ Եվ այստեղ իսկապես հարկավոր է, որպեսզի քաղաքացիները համագործակցեն և ընդունեն այս բաց հրավերը, սակայն մենք լիովին գիտակցում ենք, որ սա կարող է վերաբերել հասարակության միայն որոշակի շրջանակների և խմբերի։ Հասկանալի է, որ ցանկացած տնտեսական քաղաքականության արդյունքում միևնույն է լինելու են խմբեր մարդկանց, որոնք շարունակելու են մնալ սոցիալապես և տնտեսապես խոցելի, և բնականաբար կառավարությունը և կառավարող ուժը պետք է պատասխանատվություն ստանձնեն այս մարդկանց խմբերի սոցիալական ապահովության համար։ Մյուս գործիքը, որը նաև կրկին պարոն Զոլյանին ուղված հարկային համակարգի հարցին է անդրադառնում, բայց նաև մյուս հարցերի հետ կապ ունի, որ համահարթ հարկման զուգահեռ նաև առաջարկվում է մեծացնել հարստության հարկը։ Հայաստանի իրադրության պարագայում մենք գիտենք, որ մարդիկ իրենց աշխատավարձի հիման վրա երբեք հարուստ չեն դարձել։ Մարդիկ հարստացել են կաշառքի կամ այլ ապօրինի միջոցների շնորհիվ։ Հետևաբար, որպեսզի մենք խրախուսենք բարձր աշխատավարձը, հարկավոր է, որպեսզի վերանա գայթակղությունը չհայտարարագրելու այդ աշխատավարձը։ Սա նաև մեզ կտա ավելի իրատեսական պատկեր, թե ինչ կառուցվածք ունի մեր հասարակության եկամուտներն ու շահույթները տնտեսվարողների, և ինչպիսի ավելի հղկված տնտեսական քաղաքականություն մենք կարող ենք վարել։ Եվ նաև երևի ատելության խոսքի մասին հարցին անդրադառնամ։ Այստեղ մենք նույնպես խնդիր ունենք, և մեր կառավարող ուժի ռազմավարությունն է առերեսվել խնդիրների հետ, չթաքցնել դրանք և գտնել ձևեր ծավալելու հանրային երկխոսություն մեր հասարակության համար բոլոր զգայուն թեմաների շուրջ։ Իմ նախընտրական ծրագրում, ինչպես նաև այն կուսակցության փիլիսոփայության մեջ, որին ես անդամակցում եմ, ամրագրված է, որ մենք մերժում ենք բռնությունը որպես ներհասարակական հարաբերությունների կարգավորման միջոց։ Սա ֆունդամենտալ նշանակություն է ունեցել նաև Թավշյա հեղափոխության համար, և սա մի արժեք է բռնության մերժումը, ոչ բռնի հարաբերությունների կառուցումը, որը պետք է արմատանա Հայաստանում որպես ներհասարակական հարցերի կարգավորման մեթոդ, և դրա այլընտրանքը երկխոսությունն է կամ բազմախոսությունը։ Մեր սահմանադրությունը 3 ամփոփող հոդված ունի, և նրանցից երրորդը արձանագրում է, որ մարդու իրավունքների հիմքը նրա
իրանձից անխակտելի արժանապատվությունն է։ Սրան զուգահեռ շատ կարևոր է արձանագրել, որ պետությունը չի կարող իրականացնել ոչ մի խտրական գործողություն կամ վերաբերմունք սեփական քաղաքացիների հանդեպ եւ չի կարող առաջնորդվել ճաշակով մարդկանց կենսակերպի կամ անձնային այլ հատկանիշների առումով։ Եվ նման նաև հրավեր է հնչում մեր քաղաքացիներին, մեր հասարակության անդամներին իրենց տարբերությունների հանդեպ ավելի հանդուրժող լինելու կապակցությամբ։ Այստեղ մի կարևոր ձեռքբերում ունենք մենք, որ Թավշյա հեղափոխության օրերին Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ այնտեղ բնակվող անձիկ գրեթե տարածյորեն բոլորը միմյանց տեսել են եւ հետեւաբար շատ լավ արձանագրել են, թե ինչպիսի կառուցվածք ունի մեր հասարակությունը եւ կարծում եմ փաստ է, որ Հայաստանի Հանրապետության մի քաղաքացուց մեկ այլ քաղաքացու ինքնության հանդեպ չի կարող ոչ մի վտանգ ճառագայթել։ Ես այստեղ երևի թե կանգ առնեմ, որովհետև հնարավորություն տամ մի ուստի։ Okay. Կուզենայի հարցը ուղղել նաև մամլո ուղղությամբ ձեզ, մամլոյի հարցը եւ նաեւ սփյուռքի հետ կապված։ Armenian. Okay. Գարցում եմ այդ, ոյ, ով որ հարցը տվեց գնաց, բայց թե ինչպես է հիմա լրակ չգնաց, տեղ եք, հա, okay, sorry. Նա, բեք հետևյալ երևի, ես փորձեցի տանտա խոսիլ, բայց էլի կփորձեմ տանտա խոսալ, նախ մեկ հատ հասկանանք մեդիա լրատվական թաշտը, հերարցակվող, այսինքն հերոստը ալիքները նախ կան Թավշյա հեղափոխությունը, մեծ մասամբ, եթե ոչ բոլորը, գործող իշխանության ուղակի ազդեցության ներքո էին աշխատում, օքեյ, այդպես էր։ Թավշյա հեղափոխությունից հետո դա մնացել է համարյա նույնը։ Եվ քանի որ այսօր Հայաստանում թերևս մարդկանց մեծ մասը իրենց լուրերը ստանում են հերոստատեսությունից, բացի հանրայինը այսօր, որ դե հանրայինն է, որ կիչմը փոխվել է, մնացած բոլոր ալիքները մնացել են նախկին իշխանության ազդեցության տակ։ Հիմա online median եւ թերթերը հեղափոխությունից առաջ եւ հեղափոխությունից հետո ընդհանրապես ազատ եղած են, բայց ոչ անպայման անգախ, որըստեղ նրբությունը շատ կարեւոր է։ Ես որպես լրագրող ինչ որ դարբերություն եմ տեսնում նախ իմ անձնական փորձից խոսալ, որ ես հիմա տեսնում եմ, որ այսօրվա գործող իշխանությունը կամ կառավարությունը, ոչ իշխանություն, շատ ավելի ես առնվազն շատ ավելի հեշտությամբ կարողանում եմ իմ հարցերս լուծել, սխալ ձևակերպում էր, որ եթե հարց ունեմ, գիտեմ, որ փոխնախարարի, նախարարի համապատասխան պատասխանատուի հետ ես կարող եմ քննարկել այդ հարցերը, չնայած մի քանի ամիս առաջ շատ ավելի վատ էին աշխատում, քանի որ շատ թանթաղ էին աշխատում, չէին պատասխանում եւ այլն։ Սա գուզեմ ասել, որ Հայաստանում, եթե համեմատենք տարածաշրջանի հետ,
Türkiye, Pakistan, Aserbaidschan, Russland. Մամուլը միշտ Հայաստանում ավելի լավ դիրքերում եղած է, ազատ, բայց ոչ անգախ, այսօր նույն վիճակն է, ազատ, բայց չգիտեմ, եթե անգախ կա, եւ իսկապես փաստերի վրա հիմնված լրատվություն եւ այդ մշակույթը հետ սովետական տարածաշրջանում, ոչ միայն Հայաստանում, կարծում եմ It's good? I don't know. I forgot what I was saying. I did. I think Pravda inch gonna shanage. Ճշմարտություն. I know that much, huh? I think Pravda, it was the Russian paper, it meant truth. Did we ever really have the truth? Oh, Gnerek. Amen Barakai. Ես դասը դարուց ավելի լրակրող եմ Հայաստանում, երկու անգամ վտանք եմ սկացել կյանքիս, մեկ անգամ հեղափոխությունից առաջ, մյուսը հեղափոխությունից հետո, բայց ոչ կառավարության կողմից, բայց որոշ մարդկանց կողմից, որ այսօր սպասարկում են նախկին իշխանավորներին, եւ այսօր լուրջ խնդիր է, որ կառավարությունը պետք չէ խառնվի մամուլի մեջ ընդհանրապես, կարծեմ մամուլը ինքը, մենք, պետք է ինքնագարկավորում պետք է որ անենք էթիկայի շրջանակներում և փորձենք այդպես կարգավորել լրատվականթաշը, եթե մենք չկարգավորենք, այն ժամանակ կառավարությունը պիտի միջամտե, և երբ որ կառավարությունը միջամտած է մամուլի մեջ, միշտ վատա եղել, այդքան։ Կարճ մեկնաբանություն ձեր ասացի վրա, դա հիմա ճիշտ մոտեցումներ չէ։ Schauen Sie. Extractive Industries Transparency Initiative, եթե միջազգային գործընթաց կար, այդ գործընթացում մասնակցել եմ եւ շատ լավ մաս եմ կազմել այն մշակման գործընթացին, դրա համար չեմ կարող համաձայնել ձեր հետ, որ օֆշորից օֆշոր բոլոր իրական սեփականատերերը բացահայտվելու են, ոչ, ձեզ մոտ այդ տպավորությունը ձևավորվել է որպես պատգամավոր, որովհետև ինչպես կառավարության նիստի ընթացքում փող վարչապետ Տիգրան Ավինյանն է սխալ զեկուցել այդ հարցը վարչապետին, այնպես էլ էներգետիկա և բնական պաշարների նախարար Բաղրամյանն է սխալ զեկուցել պարլամենտում ձեզ, դրա համար ձեզ մոտ այդպիսի տպավորություն է ձևավորվել, ոչ, խոսքը դրա մասին չէ, իրականում ընդամենը պահանջվում է, որպեսի 20 թվականի հունվար ամսից սկսած բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն 10 և ավելի տոկոս մասնակցություն հանքարդյունաբերական ընկերություններում, հայաբաժնի կամ որևէ այլ տեսքով, իրենք պարտավոր են հայտարարագրել 10-ից ավելի տոկոս ունեցողները։ Դժվար չէ պատկերացնել, որ միջև 20 թվականը բոլորը կլինեն 9-ը և ներքև, սա մեկ։ Եվ երկրորդ, չկա որևէ մեխանիզմ պարզելու համար, թե այն մարդը, ով այդպես է հայտարարագրել, ճիշտ է ներկայացրել, թե ոչ, որովհետև օրենքը չի նախատեսում հնարավորություն, որպեսի ուսումնասիրվի, թե ինչ-որ մի տատիկ որտեղից ունի այդքան գումար, որ հանքարդյունաբերական ընկերությունում 10% մասնակցություն ունի, օրինակ։ Այնպես որ սխալ են զեկուցել այդ հարցը, և դա կոռուպցիայի դեմ պայքարի բավարար
բավարար չէ սա ներկայացնել որպես կոռուպցիայի դեմ պայքարի ինչ-որ լուրջ մեխանիզմ, առավել ևս, որ դա այս կառավարության օրոք չի մշակվել։ Մի հարց էլ ամփոփեմ մենաշնորների հետ կապված, չմոռանանք, որ հեղափոխությունից անմիջապես հետո այդ էյֆորիկ ժամանակահատվածում տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը ներկայացրել էր տվյալներ, որ տասնյակ ընկերություններ կառավարվում են մի կետից, ինչ որ օֆշորից։ Անցավ որոշակի ժամանակ, բոլորը սպասում ենք, որ պետք է հայտարարեն, հրապարակեն այդ տվյալները, այդ որ օֆշորից, ով, որ ընկերություններն է կառավարում։ Can you repeat the last sentence? Հա, որ այն էյֆորիկ ժամանակահատվածում եղավ հայտարարություն, որ տասնյակ հանքարդյունաբերական ընկերություններ կառավարվում են մեկ կետից, ինչ որ օֆշորից։ Բոլորը սպասում ենք, թե որ ընկերություններն են, որ օֆշորից և ում կողմից էին կառավարվում։ Էյֆորիան անցավ, մինչև հիմա չկա պատասխան։ Դա, եթե չեմ սխալվում, հուլիս ամսին է դեռևս այդ հայտարարությունը արվել։ Սա էլ մենաշնորների հետ կապված խնդիրը։ Այսինքն, ես հասկանում եմ եւ համաձայն եմ, որ կառավարությունը կատարում է կամ իշխանությունը, պարլամենտն էլ հետ է փորձում են կատարել գործողություններ, որոնք կարող են հանգեցնել էական փոփոխությունների։ Բայց թույլ տվեք չհամաձայնել, որ այդ գործընթացները հեղափոխության արմատական վերարժևոր, այսինքն այն պարմատական վերարժևորմանը համահունչ են, որը պետք է բերեր հեղափոխությունը։ Ու նաև դա ինձ համար, ինքս ինձ համար կարծում եմ պատճառներից մեկն այն է, որ օրինակ նոր կառավարության ամբողջ տնտեսական և բնապահպանական բլոկը գլխավորում են նախկին կառավարությունից մնացած պաշտոնյաները։ Բոլորը տնտեսական բլոկում և բնապահպանական, և բնօգտագործման նախարարներ, այլ կառավարողներ հին կառավարությունից են։ Վերջին խոսքը, իգուցե։ Vielen Dank. Diaspora, ja, also. Սկսեմ վերջին հարցից համահարթի վերաբերյալ։ Մարիան արդեն ասեց մի քանի բան համահարթ հարկման վերաբերյալ, հա։ Ես ասեմ, որ անձամբ ես ընդհանրապես համարում եմ, որ իդեալական աշխարհում պետք է բոլորը, բոլոր երկրները ունենան պրոգրեսիվ հարկման համակարգ։ Բայց մենք Հայաստանում ունեինք խնդիր, և հիմա էլ ունենք և փորձում ենք դա լուծել, որ այն պրոգրեսիվ համակարգը, որը թղթի վրա գործում էր, իրականում չէր գործում։ Գործարարները թաքցնում էին աշխատավարձի իրական չափը, կար, այսպես ասած, մի թիվ գրվում էր պայմանագրում, ուրիշ թիվ իրականում տրվում էր, որպեսզի հարկ չվճարեն։ Կամ էլ ավելի վատ, արհեստականորեն իջացնում էին աշխատավարձերը, որպեսզի այդ պրոգրեսիվի տակ չմտնի։ Ես դա համարում եմ, որ սա տվյալ իրավիճակից ելնող քայլ է, որը թույլ կտա լուծել այդ խնդիրները, նաև երկիր բերել նոր ներդրումներ։ Հետագայում, երբ որ այս փուլը մենք անցած լինենք, վաղ թե ուշ ես համոզված եմ, որ պրոգրեսիվ հարկմանը մենք կվերադառնանք։ Ամեն դեպքում ես այդ կարծիքին եմ և այդ կարծիքով եմ ղեկավարվելու այս հարցում։ Կոռուպցիայի հարցի վերաբերյալ, Վրաստանի փորձը մենք ուսումնասիրում ենք, և այնտեղ և հաջողություններ կային, և նաև ոչ միայն հաջողություններ։ Իհարկե իրավիճակը բավականին տարբերվում է Վրաստանում այն ժամանակ, երբ որ սկսվեցին այդ գործընթացները, մի քիչ այլ իրավիճակ էր, մեզ մոտ մի քիչ այլ իրավիճակ է։
Մինչև այժմ մենք ունեցել ենք մի քանի շատ աղմկոտ գործեր, որտեղ շատ բարձր մակարդակի պաշտոնյաներ են ներգրավվել, և խնդիրը այն է, որ մենք կարողանանք հաջորդ քայլը անել, որպեսզի այդ գործերը ոչ թե լինի ուղղակի առանձին գործեր, այլ մենք ինստիտուցիոնալ մակարդակով ստեղծենք պայմաններ, որ կոռուպցիան չառաջանա։ Այսինքն մենք այսօր պատժում ենք առանձին կոռուպցիոներներին և մեծ հաջողությունների ենք հասել այդ ուղղությամբ, բայց իհարկե մենք պետք է նաև երաշխիքներ ստեղծենք, որ ապագայում, օրինակ հաջորդ կառավարությունը, որը կգա մեզնից հետո, և արդեն իրանք գուցե ուրիշ արժեքների տեր մարդիկ լինեն, որպեսզի նրանք չկարողանան նորից զբաղվել դրանով, և իհարկե այս ամենը մենք եւս կանենք։ Սփյուռքի վերաբերյալ, Սփյուռքը շատ մեծ ռեսուրս է, և ըստ էության Հայաստանի ապագան անհնար է պատկերացնել առանց Սփյուռքի, և Սփյուռքի ապագան անհնար է պատկերացնել առանց Հայաստանի, և այստեղ շատ կարևոր է, որ խոսքը միայն ֆինանսական օգնության մասին չէ, չնայած դա էլ է կարևոր, այլ իմ կարծիքով ամենակարևորը մարդկային ռեսուրսն է։ Իդեմս Սփյուռքի մենք ունենք հսկայական մարդկային ռեսուրս, մարդիկ, որոնք այլ երկրներում հաջողությունների են հասել, մեծ փորձ են կուտակել, և նրանք կարող են իրենց այդ փորձը, հաջողությունները, իրենց նոր մտքերը, նոր մոտեցումները Հայաստանում ներդնել, և դա կարող է ամենատարբեր ոլորտներում լինել, օրինակ վերջին անցյալ շաբաթ կիրակի, ուրբաթ շաբաթ կիրակի օրերը Երևանում անցավ մի փառատոն ժամանակակից արվեստի, այլընտրանքային կամ էլեկտրոնային երաժշտության, էքսպերիմենտալ արվեստի ձևերի, որը կազմակերպել էին հիմնականում Սփյուռքից եկած հայեր, տվյալ դեպքում Ռուսաստանից։ Նման բան երբեք չէր արվել, և յուրաքանչյուր սփյուռքահայ, լինի նա Ռուսաստանից, թե Գերմանիայից, թե Ամերիկայի Միացյալ Նահանգներից, իր հետ բերում է նոր մտքեր, նոր գաղափարներ, և այս իմաստով Սփյուռքի շնորհիվ կարծում եմ Հայաստանը կարող է ինտեգրվել նաև գլոբալ մշակութային, տնտեսական, քաղաքական տարածության մեջ, և անձամբ վերջի հարցը, թե ինչպես էր, արդյոք դժվար էր, հա, ես է ճիշտ հասկացա, անցնել քաղաքացական հասարակությունից քաղաքականություն, իհարկե հեշտ չէր, և շատ առումներով մենք ունենք որոշակի ինքնության ճգնաժամ, հա, անգլերեն ինչպես ասում են identity crisis, որովհետև տարիներով, նույնիսկ տասնամյակներով մենք մեզ, պես ասած, սա իշխանության հետ դիտարկել ենք որպես մարդիկ, որոնք հակառակ բևեռներում են, այսինքն շատերիս համար ընդդիմադիր լինելը կամ իշխանությունից անկախ լինելը դարձել էր կարծես մեր ինքնության մի մասը, և այսօր մենք պետք է հարմարվենք նոր իրավիճակին, և հասարակությունն էլ պետք է հարմարվի նոր իրավիճակին, երբ կառավարությունը ուզում է համագործակցել, պատրաստ է համագործակցել իր հետ, և այստեղ իհարկե մենք պետք է գտնենք նոր ինչ-որ մոդելներ համագործակցության, չընկնենք այդ հին մոդելների մեջ, հա, այդպես ասած, չտրվենք գայթակղությանը, որպեսզի մենք չսկսենք մեզ ընկալել որպես հասարակությունից ինչ-որ անջատված ինչ-որ մի բան, կստացվի թե չէ, ժողովուրդը և մեր քաղաքացիները կարծում եմ իրենց որոշումը կկայացնեն և իրենց գնահատականը կտան։ Und die Entscheidung darüber wird letztendlich auch die Bevölkerung fällen in einigen Jahren. Ja, շնորհակալություն։ Կարծում եմ, որ այս դիսկուսիայի ընթացքում հասկացանք, որ մի տարին բավական չէ վերափոխման համար, փոփոխությունների համար, և միաժամանակ նաև հասկացանք, որ այստեղ շատ բաց և թափանցիկ և շատ կոնտրովերս ձևով մոտեցանք այս երևույթին, և իհարկե նաև խոսքը գնում է մասին, որ այդ գործընթացը պետք է շարունակվի, պայքարը
շարունակում եք, կարծում եմ, որ շատ հետաքրքիր դիսկուսիա ենք այսօր վարել, շնորհակալություն եմ այդում ձեր մասնակցության համար, շնորհակալություն եմ այդում հյուրերի համար, որ այսպես մանրամասնությամբ անդրադարձաք յուրաքանչյուր հարցին և պատրաստակամորեն պատասխանեցիք, և կարծում եմ, որ մենք կարևոր մեզ համար, որ հասկանանք, թե ինչ է կատարվում Հայաստանում, և դա շատ, ամեն դեպքում կարող եմ ասել, շատ հետաքրքիր երեկո էր ձեզ հետ միասին, պետք է հատկապես շնորհակալություն հայտնենք թարգմանիչներին, պետք է ծափահարենք նրանց աշխատանքի համար, մեր չորս ներկա հյուրերին անչափ շնորհակալ եմ ձեր ներկայացած թեմաների շուրջ քննարկումների համար, ձեզ ամենայն բարիք եմ մաղթում ամբողջ ֆորումի գործընթացի ընթացքում, որպեսզի կարողանաք առաջ տանել նրա ունիսարակ ճանաչումը, և շնորհակալություն ձեր ներկայության, այսքան շատ ներկայության համար։